Ես շատ երկար ժամանակ է, որ չէի մասնակցում համահայկական լրագրողական հավաքներին, գիտեմ, որ մինչև այդ կազմակերպել են այդպիսի հավաքներ, վերջինը, որ ես մասնակցել եմ, եթե չեմ սխալվում, 2000-ականներին էր Բրատիսլավայում, այդ ժամանակ դա առաջին այդպիսի հավաքներ, որտեղ որ հանդիպեցին հայաստանցի, արցախցի և սփյուռքահայ լրագրողները։ Տարբերություն առաջի համաժողովի, որտեղ մենք հստակությամբ ծանոթանում էինք մեկս մյուսի հետ, հիմա հետաքրքիր փոփոխություն կա, մենք բոլորս գիտենք իրար, այն պարզ պատճառով, որովհետև կան սոցիալական ցանցերը, և եթե նույնիսկ անձամբ ծանոթենք, ապա գիտենք հրապարակումների մասին։ Ես շատ ուրախ եմ, որ Կիլիկիոյ կաթողիկոսությունը կազմակերպել է այս համաժողովը, որովհետև հենց սրա շնորհիվ մենք կարողացանք նաև իդենտիֆիկացնել բոլոր այն խնդիրները, որոնք որ մի կողմից տարբեր են, տարբեր համայնքներում և երկրներում, և մյուս կողմից դրանք նույնն են։ Եվ հիմա այսօր համաժողովի առաջիորդն է, ես կարծում եմ մենք չափազանց շատ խոսեցինք խնդիրների մասին, թե ինչ խնդիրներ ունի հայ մամուլը Լիբանանում, աշխարում, Հայաստանում և Արցախում։ Եվ արդեն հաջորդող օրերին կխոսենք նաև, թե ինչպես լուծել այդ խնդիրները, որոնք են այն հատման կետերը, որտեղ կարող ենք համագործակցել, և ի վերջո ինչին պետք է ծառայեն այսպիսի համագումարները, ինչպիսի հարցեր պետք է բարձրացնել, և որոնք են որ այն մարտահրավերները, որոնք որ գուցե բացի գովազդի կրճատումից կամ փողի պակասից գուցե առաջի հայացքից չեն երևում, բայց կաննած են կամ առաջկայում կհետվեն լրատվամիջոցների ուշադրության ներքո։ Մամուլի աս խորհրդաժողովը հայ լրագրողներու խմբակիրներու աս համախմբումը այս տարի յուրահատուկ էր, մինչև այսօր մենք մասնակցած ենք Հայաստանի մեջ սփյուռքի նախարարության գամարտակին գործերու նախարարության կազմակերպած համագումարներու լրագրողներու, որոնց դժբախտաբար որոնք Հայաստանի մեջ ըլալով Հայաստանի լրատվական կարևոր թերթերու կամ մամուլի օրգաններու բաները, խմբակիները չէին ներգալալ։ Այս պարակային կարծես հաջողված է, ավելի պատասխանատու, թեև տակավին ոչ ամբողջական, բայց ավելի լավ ներկայացվածություն կա այս համակումարին, և կարծեմ ադիկա արդեն ինքնին հաջողությունն է, ավելի լուրջ քննարկումներ կկատարվին, ավելի մտնոլորտն ալ հավանաբար նոր Հայաստան է, նոր խնդիրներ են, նոր մոդեցումներ քննության տակ են, ուրեմն այս խորհրդաժողովը կարծեմ այդ ուղղությամբ հետաքրքիր խոսք պիտի լա, վեհապարի արդվա օրինակ նիստերուն իր անձնական ներկայությունը ավելի քիչ ավելի լրջություն ու դա զեկույցներուն և անդրադարձին և այն։ Հուսամ շահոնակվի, առաջարկվեցավ, որ ասի դարնա ամենամյա, ամեն դարվա, և այս համակումարի ամենը կարևոր բաները մեկը գրնալալ, որ նոր մեկնագետ ընդա, և ավելի լայն ընդգրկուն մասնակություն ապահով է հետակային, ավելի խորքային նյութեր քննարկվին, և միան մագերեսային տեսական խոսքեր չլան, այլ իրապես դարմաններ փնտրվին, թե ինչպես կայանանք մեր լրատվությունը զանգվածային դարձնել բալասխանատու, ճշմարտության պաշտպան և ժողովրդամետ, ժողովրդին ավելի մատչելի։ Նախ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել վեհապարին նման հնարավորություն ստեղծելու համար։ Այն, որ աշխարհի տարբեր ծայրերից տարբեր լրատվամիջոցների ղեկավարները հավաքվել են այստեղ և քննարկում են այսօրվա հայ մամուլին մտահոգող հարցեր, սա արդեն խոսուն վկայություն է այն ամենի, որ մենք մտահոգված ենք այսօրվա հայ մամուլի վիճակով, հատկապես տպագիր մամուլի մասին է խոսքս։ Եկել են Արցախից, եկել են Հայաստանից, եկել են Սփյուռքից, ստեղծվում են կապեր, առաջարկվում են գաղափարներ, նոր մոտեցումներ կարելի ասել, որը համոզված եմ ավելի է կարևորելու մեր աշխատանքը և ավելի շոշափելի է դարձնելու, ասենք, ստեղծված իրավիճակից դուրս գալու հնարավորությունները։ Պետք է խոստովանել, որ այսօրվա հայ մամուլը, տպագիր մամուլը
կարծես մի քիչ ետ է մնացել ժամանակից։ Սա կարծում եմ բնական երևույթ է, որովհետև այսօր համացանցը իշխող դերակատարություն ունի, այսօր հերոստատեսությունը շարունակում է իշխող դերը կատարել, տպագիր մամուլը բնականաբար մղվում է երկրորդ, գուցե երրորդ պլան։ Բնականաբար պետք են ուղիներ տպագիր մամուլը վերադարձնելու իր նախկին, ասենք, դերակատարությանը։ Մեզ կհաջողվի, թե չէ, մի քիչ դժվարանում եմ ասել, ժամանակը ցույց կտա, բայց մտավախություն ունեմ, որ տպագիր մամուլը, ասենք, մի 10 տարի հետո, 15 տարի հետո չի ունենալու այն կարևորությունը, որ ուներ, ասենք, 15 տարի առաջ։